Արգարժան նախագահություն, գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես պիտի խոսեմ մի իրողության մասին, որը ուղղակի առնչվում է մեր տնտեսությանը։ Ամբողջ աշխարհում պատմական հակառեկորդ է սահմանում նավթի գինը, գահավիժում է գազի սակագինը։ Մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանը այս օրհասական համավարակի ժամանակահատվածում որոշել է չհրաժարվել գազի գինը թանկացնելու որոշումից։ Ակնհայտ է, որ թանկացած գազի գինը ուղիղ ազդելու է և շղթայաբար ազդելու է տնտեսության գրեթե բոլոր հատվածների և ճյուղերի վրա և առաջացնելու է, հանգեցնելու է գնաճի։ Այսինքն, Ռուսաստանը ճգնաժամային պայմաններում ոչ միայն չի աջակցում իր ռազմավարական գործընկերոջն ու Եվրասիական տնտեսական միության անդամ Հայաստանին, այլ իր այս որոշմամբ հավելյալ ռիսկեր է ստեղծում մեր տնտեսության համար։ Ընդ որում դա արվում է չափազանց վատ տոնով և հիմնավորումներով։ Նախորդին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ըստեյության խոստովանեց, որ գազի գնի թանկացումը Ռուսաստանի կողմից պատասխանքայլ է Հայաստանում օրինականության հաստատման ուղղված գործընթացներին։ Հայաստանին մատակարարվող գազի գինը այն Ռուսաստանի կողմից, որպես Հայաստանի նկատմամբ մահակ օգտագործելու իրողությունը, արդյունք է Հայաստանի նախկին իշխանությունների կողմից կնքված գազային խայտառակ համաձայնագրի և Հայաստանի ներքին գազաբաշխման համակարգը ամբողջությամբ Գազպրոմին հանձնելու հանցավոր որոշման։ Հասկանալի է, որ դրանք միանգամից չեղարկելը կամ վերանայելը չափազանց բարդ է, կապված միջպետական հարաբերությունների բազմաթիվ խութային ասպեկտների հետ։ Սակայն մենք, որպես ազգային ժողով, Հայաստանի իշխանությունն ընդհանուր առմամբ պետք է մտածենք այդ մասին։ Հայաստանի սպառողին ու տնտեսությանն ամեն օր վնաս հասցնող գազային այդ խայտառակ համաձայնագիրը վերանայելու մասին։ Ընդ որում, դրանց մասին պետք է մտածենք ոչ միայն Ռուսաստանի հետ մեր երկկողմ հարաբերությունների տիրույթում, այլև Եվրասիական տնտեսական միությանը մեր անդամակցության համատեքստում։ Մենք փաստորեն շարունակում ենք անդամակցել մի տնտեսական միության, որի գլխավոր շահառուն Ռուսաստանը նաև տնտեսական հարցերում մեր նկատմամբ դրսևորում է ամենևին ոչ գործընկերային ու ոչ դաշնակցային մոտեցում։ Հետևաբար մենք պետք է լրջորեն մտածենք մեր հետագա քայլերի մասին, առաջ մղելով մեր պետական ազգային շահերը, հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու և հանուն Հայաստանի Հանրապետության։